Եզակի զուգահեռներ կան ձայների և արևելյան բժշկության միջև։ Օրինակ, էներգետիկ կենտրոններ, որպես այդպիսին, 7 են դրանք։ Դրանք համապատասխանում են գունային գույներին, լույսի սպեկտրի, որոնք նմանապես 7 են և հաստատ ուն հաջորդականությամբ։ Եվ ամեն մի ձայնավոր ակտիվացնում է կոնկրետ էներգետիկ կենտրոն մարդու մոտ։ Այսինքն բուժական առումով նաև լուրջ խորհուրդ ունի հայերենը։ Մաքուր հայերենը դա եզակի առողջարար համակարգ է նաև։ Ուրեմն հայոց այբենի տարածևերի խորհուրդ է, ինչու՞ է կայանում։ Ամբողջ տեսերքում երկու տիպի առաջին մարդ արարած է երկու մտածողության գիտակցության բանականության երկու ձևի հետ է առնչում, աստվածային մտածողության և մարդկային։ Եվ որպեսի պատկերացում կազմես մտածելու կերպի ձևի մասին, դրա թողած հետևանքն ես դիտարկում։ Մարդ արած մտածում է ուղագից, մարդու կառուցած ամեն ինչ ուղիղ ընթացք ունի, մարդ ընտրում է ամենակարճ ճանապարհը, ուղիղ գիծը։ Աստծո բոլոր գործերը կոր են, կորագից։ Եվ որովհետև կյանքը, պտույտները, տեզերքը, գալակտիկաներ և այլ և այլ։ Եվ ինչ է ստացվում, հայոց այբենի տառերը իրեն ձևով, պատկերով դրանք կորի և ուղի փոխհարաբերություններ են։ Մենք ինչ արեցինք այս հրաշք համակարգը կորի և ուղի փոխհարաբերությունները պարունակող բովանդակող։ Մենք ինչ կերպ վերաբերվեցինք հայերես և արդյունքում ինչ ունեցանք։ Ուրեմն 9-րդ տարում փոքրատար մեծատար մտցրեցինք, այսինքն Մեսրոպյան տարաձևերը շատացրինք, բազմացրինք, գեղեցկացրինք մարդկային ընկալումներով և պարզապես ձևի խախտում, պատկերի խախտում ունեցանք։ Երորդ տարը մինչ մենք ուրեմն երկրորդ խեղաթյուրում ենք բեկումնային մտցրել, ավելացրել ենք աստծոտված համակարգին 37-38-39-րդ տարերը։ Միակ մաքուր հնչյունը, որ ավելացվել է, որպես նորույթ մտել է մեր կենցաղ, դա Ֆ-ն է, 39-րդ տարը, վեճի տարը։ Ինչ է Ֆ-ն, պաստորեն, Ֆ-ի մուտքը։ Ասեն, որ աշխատում եմ Կարո Բազիկյանի անվան հակաուղղության դիսպանսերում, որտեղ լուրջ բացի բուժումները գիտական աշխատանքներ, ուսումնասիրություններ են կատարվում այդ դարի հիվանդություններից մեկի առաջնահանելու ուղղությամբ, և շատ եզակի ու հրաշալի ուղղություն կա, նորույթ և տապագա բժշկությունն է, ասենք 21-րդ տարի և հետո էներգետիկ մակարդակով բուժումը։ Եվ մեր ուսումնասիրությունները ինչ են ցույց տվել, պաստորեն, հրաշալի ջահել գիտնականներ ունենք, արդյունքում ինչ ունենք, ուրեմն մենք նախ տեխնոլոգիական առումով ինչ նարություն ունենք։ Սարքավորումներ եղած, որ գիտության վերջին նորույթներն են դրանք տեխնոլոգիական առումով, հնարություն ունենք հնչյունի տատանումները փոխանցել շաքարի մոլեկուլներին, մոլեկուլները հիշում են մինչև 6 ամիս այդ տրված տեղեկությունները։ Եվ պարզապես մարդը սովորական շաքարը օգտագործելով այդ ինֆորմացիան տեղեկությունը փոխանցում է մարմնին, և ըստ այդը դիտարկում ուսումնասիրվում է մարդու և այդ ինֆորմացիայի փոխազդեցությունը։ Եվ առանց տեղորայքային բուժում է կատարվում, փաստորեն եզակի բուժումներ է կատարվում, որը ոչ մի տրամաբանության դասական բժշկության առումով չի տրվում իհարկե։ Եվ այդ դիտարկումների ժամանակ գիտափորձերի բոլոր ձայնավորները ներկայիս օգտագործվող և ի սկզբանե տրված դրական ազդեցություն են թողնում և մարդու էներգետիկ միջորեկանների լուրջ դրական
ակտիվացում են առաջացում։ Եվ ընդհակառակը Ֆ-ը հնչում է, երբ որ տալիս ենք հիվանդին շաքարի տեսքով, իհարկե դա երկու շատ կարևոր միջորեկան իջեցնում է զրոյական մակարդակի արգելակում է, որը հենց նաև բնական գիտությունների մակարդակով հուշում է և ասում, որ մենք գործ ունենք կեղծ հնչյունի հետ, որի համար նախասահմանված չէ մարմինը, կոնկրետ հայի մարմինը։ Աստծո խնդիրը խորխորատների մեջ պահելը չէ մարդուն, այլ դեպի կատարելությունը տանելը, դեպի իրեն տանելը, և հետևաբար ինչքան քիչ խաթարվես, ինչքան սխալների ճանապարհը, որ ասում են և մի տար տերմնական աղոթքում, չէ, և մի տար մեծ փորձության, այդ խնդրանքը իրականանում է կամաց-կամաց, և ժամանակը ճանաչելի է, ասենք մենք ժամանակակից ենք և տեսնում ենք, թե Միշել Նոստրադամուսի 16-րդ տարի մարգարեությունը ինչ կարգի ստույգության և ապշելու ճշտությամբ կատարվում են, դրանք օրինակ է, որ մարդուն հասու է տեսնել հետոն, պարզապես մարդը պետք է ինքան կատարելանա, որպեսի դա իչարս չգործադրի, որպեսի իրավունք տրվի ճանաչելու հետոն։ Այսինքն մեղքերի թողության և այս խնդիր կա, և կամաց-կամաց ասենք մեր այբենի խորուրդը ինձ հուշում է, որ ժամանակներ մարդը սկսի հասկանալ և ճիշտ տնօրինել, և ավերացումների ճանապարհը, փորձության ճանապարհը թողի և առ Աստված գնալու ճանապարհը ընտրի։